Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանը փետրվարի 17-ին պետական այցով կմեկնի Հունաստան, նախատեսվում է նախագահի մասնակցություն մի շարք բարձր մակարդակի պաշտոնական միջոցառումների։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատնից հայտնում են, որ ԱՄՆ գործերի ժամանակավոր հավատարմատար Դեյվիդ Ալենը հանդիպել է պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին, քննարկվել են հայ-ամերիկյան ռազմական համագործակցության ամրապնդման ուղղությունները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման բանակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Գերտյան Կուպմանի գլխավորած պատվիրակությանը։ Կողմերը վերահաստատել են սերտ համագործակցությունը շարունակելու երկկողմ պատրաստակամությունը։ Իրանն առաջարկել է դադարեցնել ուրանի հարստացումը մինչև 3 տարի ժամկետով բարձր հարստացված ուրանի իր պաշարներից մի մասը դուրս բերել արտասահման եւ բիզնես գործարքներ կնքել Միացյալ Նահանգների հետ։ ԱՄՆ պաշտոնյաները չեն հստակեցրել, թե պատժամիջոցների մեղմացման ինչ միջոցներ կարող են առաջարկել եւ լայնածավալ միջոցառումներ ներկայումս չեն դիտարկվում։ Հնդկաստանը եւ Ֆրանսիան պատրաստվում են խորացնել իրենց պաշտպանական առևտրային տեխնոլոգիական գործընկերությունը։ Վարչապետ Նարենդրա Մոդին այսօր Մումբայում ընդունում է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին։ Նշվում է, որ Հնդկաստանը Ֆրանսիայից շուրջ 100 Ռաֆալ կործանիչ է գնում։ Միլան եւ Կորտինա քաղաքներում ավարտին մոտեցող ձմեռային 25-րդ օլիմպիական խաղերում ելույթ են ունեցել Հայաստանի վերջին ներկայացուցիչներն Ակոպով Ռախմանին սպորտային զույգը 14-րդն է եղել Եղասարքի սպորտային զույգերի պայքարում։